պետական համասարանի խորհրդի նախագահ ՀՀԿ նախագահ Սերսարքսյանն է։ Հասկանում եք, բայց եթե չեն քաղաքականացնում, եկեք չքաղաքականացնենք։ Բոլոր բուհերը պետք է ապաքաղաքականացվեն, բոլոր բուհերի ռեկտորների, որևէ բուհի ռեկտորի, ու որևէ կուսակցական չպետք է իրավունք ունենա լինել որևէ բուհի ռեկտոր, եւ բոլոր բուհերը պետք է անցնեն 100% ինքնակառավարման։ Ինչ ասա նշանակում։ Սա նշանակում է, որ բուհական ամբողջ ղեկավարությունը սկսած ռեկտորից, ավարտած մյուս պաշտոնյաներով պետք է ընտրվեն բացառապես բուհի ուսանողների եւ դասախոսական կազմի համընդհանուր քվեարկությամբ։ Արդեն 1 ամիս է Երևանի պետական համալսարանի հոգեբարձուների խորհրդի նախագահը քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ Սուրեն Պապիկյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից ավելի քան 3 տարի անց բուհերը ոչ միայն չեն անցել 100% ինքնակառավարման, այլ նաև որեցոր համալրվում են կուսակցականներով կամ իշխող թիմի ԵՊՀ-ի անդամներով։ Ոլորտի պատասխանատու նախարարը սակայն պնդում է. Իշխանությունը չի հակասում նախկինում հնչեցրած գաղափարներին։ Դումանյանը ասում է, եթե բարձրագույն կրթության մասին նոր օրենքը սահմանադրական դատարանը չճանաչեր հակասահմանադրական, ապա այժմ բուհերում այլ պատկեր կլիներ։ Մենք այսօր ստիպված գործում ենք այն օրենքով, որը ընդունվել է երկկառավարության որոշումով, եթե չեմ սխալվում, 2005 թվականի, մենք որտեղ հստակ գրված է սևով սպիտակին, որ այս համամասնության պիտի լինի, հիմա մենք այո, այնտեղ հայտնվել են պետական պաշտոնյաներ եւ քաղաքական դեմքեր, ինչու՞ է խնդիրը։ Հակասահմանադրական ճանաչված օրենքով բուհերի հոգեբարձուների խորհրդի թիվը կրճատվելու էր 32-ից 9 հոգի, իսկ անդամներից 5-ը ներկայացնելու էին կրթության նախարարությունը, 4-ը բուհը։ Նախորդ խորհրդարանի կողմից ընդունված օրինագիծը դեռ այն ժամանակ սուրբ քննադատվում էր ոլորտի փորձագետների կողմից։ Նրանք պնդում էին, թե ներկայացված համամասնությամբ չի ապահովի բուհերի ինքնավարության սկզբունքը։ Կրթության ոլորտի պատասխանատուն ասում է. Հակասահմանադրական դրույթները խմբագրվել են, եւ եթե այն ընդունվի, ապա խորհրդի կազմում քաղաքական անձինք չեն լինի։ Ես հույս ունեմ, որ այն կմտնի գործողության մեջ, այդ պահից սկսած։ Այս խորհուրդները, որտեղ դուք տեսնում եք քաղաքական դեմքեր եւ այլն, իհարկե չեն լինելու, այսինքն կառավարությունը հավատարիմ է իր հայտարարությանը։ Հայաստան խմբակցությունից Արմենուհի Գյուրեղյանը վստահ է, իշխանությունը ներկայացված փոփոխություններով փորձել է գնալ ոչ թե բուհերի ապաքաղաքականացման ճանապարով, այլ հակառակը։ Նրանք փորձեցին կառավարման խորհուրդները վերաձևավորել, դարձնել ին հոգանոց կազմ, որից 5-ը նշանակվում էր իշխանության կառավարության կողմից, համապատասխան լիազոր մարմինների կողմից եւ նոր 4-ը բուհի կողմից ընդվորում ուսանող պրոֆեսոր դասախոսական կազմից եւ ուսանողական կազմից։ Այսինքն արդեն 5-4 հարաբերությունը լիազոր մարմնի կողմից նշանակված 5 հոգիներով, հա, արդեն ապաքաղաքականացվածության մասին խոսելը թույլ չի տալիս, որովհետեւ գիտենք, որ լիազոր մարմինը իշխանական թևն է ներկայացնում։ Շուրջ 2 տարի է ԵՊՀ-ն ռեկտոր չունի։ Հաջորդ շաբաթ մայր բուհում սպասվում է նաեւ ռեկտորի ընտրություն։ Ենթադրվում է, որ ժամանակավոր պաշտոնակատար Իմքայլի նախկին падգամավոր Հովանես Հովանիսյանն էլ կընտրվի այս պաշտոնում։